Փաշինյանն ասում է, որ վստահ է 2026-ին կստանա ժողովրդի բավական քվե եւ կշարունակի իշխանությունը, որովհետեւ իր ու ժողովրդի մեջ օրգանիկ կապ կա։ Դուք Փաշինյանի եւ ձեր մեջ այդ օրգանիկ կապը տեսնում եք։ Մինչև աչքովս չտեսնեմ, չեմ հավատում ոչ մի բանի։ Կապը տեսնենք ինչ, ժողովուրդը սա պարապ անգործ, սիցնձիս կաշեն որ մի բան մենեն, փող են ձեռներ տան, ապրին աշխատանք չկա, բան չկա, ինչ է։ Այդ գորգսը սա վերասական խորատ է, հեչ բանի չի են։ Գիտեմ, գիտեմ, իշխոր նստել է, ժողովրդին ոչ կաշեն, ոչ էլ։ Ժողովուրդը սա թափառական բոմժի պես, հեչ բան, էս սա առևտուր սա չուլ բալասյոր ծախող է։ Խալու չնելով ինձ ման, առևտուրը լավ չի եղնի։ Մեկը մեկին հրաման կու տայ, այդ մարդիկ ինչ էին երոր բռնի։ Վարդան Ղուկասյանը ինչ էր երե։ Պատճառը մինչև հիմի բայլու չէ։ Դատավճիռը կերտալ իրան բանը, պահենք, ինչի կը պահեն։ Այդ սա դիս կեղծ ինտերվյու բաները կու տան, ծապիստները։ Կապ կա, բայց շատ թույլ է։ Իմ կարծիքը հետևյալն է, ժողովուրդը ակտիվ կմասնակցի ընտրություններին ու իր ձայնը կտա արժանի թեկնածուներին, իսկ թե ովքեր են, այդ մասին ես չեմ կարող ասել։ Դեմն էլ ընտրություններին, եթե կապ չեղավ, ուրեմն չեն ընտրել։ Այդ ընտրություններից է կախված, այնպես որ Այդքան մարդ ես դատե, ուրախ ու դատված է, դա ցույց տում ա, բան որ մարդ չկա գողնա, նախադու բռնել գուլլեն։ Գտեք է, փողերուն հավաքեք, չկարեք, բռնի, ուրա բռնած։ Աղջիկ ջան, ես այդ քաղաքականությունից շատ հեռու եմ։ Ես հեչ մեկին էլ չեմ հավատա, ոչ հավատամ, ոչ ես եմ։ Փաշինյանին ամենաշատ ձայները երևի Արտիկը տվավ, շատ ողջունելի ընդունեցինք մենք էլ շատ լիաթոք ու համոզված էինք, որ շատ մեծ փոփոխություններ է եղնելու։ Բայց գնալով տեսնենք, որ սիկ դարձավ ոստիկանապետություն։ Ամբողջ դեղած չեղածը սաղ ոստիկանների հետևն է քշե։ Պրեմիաներ, ամեկը 1000 դոլար աշխատավարձով։ Միայնակ մարդ եմ։ Ոչ մի բան չունիմ, զավակ, մավակ չկա։ Մեռել է, գնացել է, մենակ եմ ապրում, թակ մենակ։ 87 տարեկան եմ։ Ոչ օգնություն կա, ոչ բան կա։ Ինչ է լեդի, դե դոր լավը ո՞րն է։ Այդ քանի կապեք թոշակով կրնամ ապրի ես։ Ջեբերը սա դեղ, արանեմ տես որ դեղերը ջեբս դրած։ Ես գիտես ինչ կտեսնեմ։ Ես այն կտեսնեմ, որ այսօրվա թոշակառուն չի դցուրը նպաստը չի ստանա։ Ես մե աչքս լրիվ չի տեսնի, իմ մե աչքս է կիսատ, բայց ես տարե տվել եմ 325 հազար, աբերացի եմ եղել, որ գոնյա ես աչքս մեկ քիչ եմ տեսնի, որ կնանամ ապրիմ, որպես ինչ հույսս դնեմ իրանց վրա, ում վրա դնեմ հույսս։ Մեր նպաստները կտրեք 25 թվին, թե 23 թվին դու 3000 դրամ ես ստացել։ Ուսիկ մեկ, երկրորդը, այդ դեպուտատներն ու մյուսներն որ կստանան միլիոն, միլիոն քանի հարյուր հազար հավելներ, հələ 2 միլիոն ստացող եկա։ Ինչի ինձ հետ հավասար, հələ ես թոշակառու եմ, աշխատողի հետ հավասար, նույն հարկը կտան։ Ինչի իրանցից հարկ չի վերցնեմ, մեզի պես թոշակառուներին պահե։ Ես աշխատել եմ, իրա պապին եմ պահել, հորն եմ պահել ու մյուսներին եմ պահել։